լավ, ինչի մասն ենք այսօր խոսալու։ Մենք հայկական ծրագրերի հեսա մինչ չես հայկական ծրագրերի կարճ կասեմ, մինչև բուն խնդրին անցնելու։ Հայկական ծրագրերը արդեն 36 տարի զբաղվում է ֆինանսական խնդիրներով։ Հայաստանի հաշվապահության առևտրային սիստեման, այն բանկային սիստեման մենք բավականաչափ մեծ ներդրում ունենք։ Այն ինչի մասին ես այսօր պատմելու եմ, դա մեր մի կիրառությունների խմբի դեպի ամպ անցնելու մասին է եւ իրա եւ ինչ խնդիրներ ենք մենք ունեցել, ոնց ենք լուծել, ինչ խնդիրներ կան եւ խոսելու ենք դրանց մասին։ Ես պլանում եմ ասել, որ մի 30-40 րոպե ես կխոսամ, վատա 10 րոպեն գնաց։ Դրանից ինչ որ դիսկուսիա կսկսի, կարող է, եթե ես սպეციფიկ հարցեր կլնեն ինչ որ մի մասի հետ կախված կամ ինչ որ խնդիրներ, ես կպատասխանեմ։ Լավ, սա տենց այն երկու կիրառությունը, որի մասին մենք եւ մենք խոսալու ենք, դա մեր հաշվապահի եւ առևտրային համակարգն ենք, դա SMS-ուկան է, այդ simple եւ middle enterprises, դա փաստորեն փոքր եւ միջին ձեռնարկությունների հետ իրանց ավտոմատիզացիան համակարգն։ Ինչ է դա? Տարբեր տեսակի հաշվապահական համակարգներ, դպրոցներ, միջին կարգի հիմնարկներ, խանութներ, այդ տիպի ավտոմատիզացիան համակարգերը։ Մի երկու թիվ այդ համակարգերը պետք ասել, դա բավականաչափ լավ է, այս թվերը մյուս սլայդում կասեմ, ինչքան տեղ ինքը ինստա, ինչքան ինքը իր օգտագործողների քանակների բաց միջոր ինֆորմացիա կասեք, պետք ասել, որ ինքը աշխատում է տարբեր սարքերից, հիմնական այս փոքր եւ միջին բանը ինչա, տրադիցիոն շուկայի առանձնատությունը ինչա, որ հիմնականում այս տիպի կիրառությունները դեսթոպով են աշխատում, դա հաշվապահի կամ բանի կամ չեմ խանութներ մտել եք, այդ տեսեք, այդ կասանը մոտ, դա ի՞նչ է, համակարգը դնում, այդ համակարգը դնում ես, սկսում են դրանով աշխատել, հիմնական իր օգտագործման բանը դա դեսթոպն է, բայց վերջին տարիներս web այդ նույն համակարգն են կպնում են web-ով եւ mobile կիրառություններով, բայց պետք է ասել, որ web ու mobile-ը իրանք ավելի քիչ ֆունկցիոնալություն ունեն, կարող է քանակներով իրանք դաժե ավելի մեծ են, բայց ունակ մոբայլ կիրառությունը էս ասպարեզում, դա մենակ մեր մոտ չի, դա աշխարհում ընդունված, Ամերիկայում նույն բանը Intuit-ի մոտ է, Mac-ի մոտ, Ռուսաստանում Mac-ի մոտ է եւ բան։ Web կիրառությունը բանը ունեմ են ավելի փոքր ֆունկցիոնալություն, քան թե desktop։ Desktop-ը 100%-ն է, web-ը օրինակ 60-70-ն կամ 50-ն է, mobile-ը նույնա 5%-ը այն գործը, որ դուք հաշվապահ կամ այդ բանի ղեկավարը, չեմ, կաֆեում նստած կամ իրիկուն ինչ-որ մի բան ամուրացի, արագ-արագ անելու համար։ Ավել բան մեջը չեմ մտցնում, բայց պրինցիպալ ինքը աշխատում է բոլոր պլատֆորմաների վրա։ Էս են թվերն է, որի երբ որի մենք ամպի անցնելու համար ժամանակ բանն է։ Պատվիրատուների քանակը 6000 է, то есть 6000 տարբեր կազմակերպության մասն է խոսքը գնում։ Աշխատակային կայանների այդ 6000-ի մոտ 15000, այդից դեսթոպների քանակն է։ То есть 15000 դեսթոպի վրա ծրագիրը դրած է հիմա աշխատում է։ Ես երեք հանել եմ այդ թվերը, օրինակ երեք վաճառվում բան։ Տվյալների բազաների քանակը, տվյալների մոտ 20000 է։ Հիմա պետք է ասել, որ քանի որ մենք այն ինչի մասին ես խոսալու եմ, փաստորեն մենք քանի որ շատ վաղ զբաղվում ենք այս կիրառություններով, մեր բանը եւ SQL-ի, չգիտեմ, Microsoft-ի այդ սաղանցումները արածա շատ վաղուց, հենց 10-10 տարիներ առաջ։ Ապա ծրագիրը SQL-ի տեսակ, SQL-ի տեսակ էս բան շատ ուժեղ օպտիմիզացված է։ То есть, եթե մենք երբ ընդհանրապես երբ տվյալների database-ին հասկանալը մեր ծրագրերի հիմնական բանը, արագագործության հզորությունը, դա database-ների հետ աշխատանքն է։ Մեր դեպքում դա Microsoft SQL Server-ն է, ու պետք է ասել, որ կիրառությունը շատ վաղուց ծյունարած արտադրողական տեսակից բան։ Ուրիշ խոսքով, եթե մենք local ցանցում ենք աշխատում, օրինակ մենք ստել մեր բանում բացել ենք այդ ծրագիրը բանը, կամ ինքը ինչի՞ վերջ օպտիմիզացված, դա վաղուց սաղ այդ performance tuning-ի բանը հարցերը լուծված են վաղուց։ Հիմա դիցուք դուք տես ծրագիրն եք, դուք հասկանալ եք, թե դուք ծրագիր եք մշակում, առաջինը այդ հայտնի database performance tuning-ի խնդիրներն են լուծում։ Այն ինչի մասին մենք հիմա ենք խոսալու, դա նա, դիցուք դուք այդ սաղ լուծել եք, դուք ունեք իդեալ ծրագիր, որը ձեր local ցանցում աշխատում է, և դուք ուզում եք այդ ձեր համակարգը տեղափոխվեք ամփ, ի՞նչ է գալիս ձեր գլխին, այն ինչերի հետ եք դուք հանդիպելու բան, հասկանալը ինչի համար է դա ասում, այն խնդիրները, որոնք ես QL tuning-ի հետ, այս խոսակցությունից լրիվ դուրս են, և մենք դրա մասին թերապես չենք խոսալու։ Նույնտեղ նկարած են այն տեխնոլոգիա, մենք աշխատում ենք Microsoft-ի stack-ի վրա, то есть այդ Windows-ը, բանը, ինչ որ բաներ գնում են արդեն Azure-ում Unix-ի բանի վրա, բայց principle-ը է, այն stack-ը ինչի վրա մենք աշխատում ենք։
Լավ, էս դեսթոպի նկարն է ցույց տված բանի վրա։ Աստեղ այդքան ամեն ինչ հետաքրքիր չէ, պրոստը ես ինչ եի ուզում ասել։ Շատ վաղուց հələ տասնյակ մի 10 տարի առաջ մենք ինչ որ ֆունկցիաներ ծրագրել էինք, որոնք մեծ տրաֆիկների հետ կարևոր բան չեն։ Սկսել ենք ամպ տեղափորտել։ Եթե որ դաժե մեր դեսթոփ լոկալ տարբերակ աշխատում է, ինքը մեկը ամպ հետ աշխատում է։ Փաստորեն այն սախ ինֆորմացիոն սլուժբա ֆունկցիաներ, օրինակ երբ որ դուք ինչ որ կազմակերպության համար եք գրում կամ հաշվի համար եք գրում կամ ինչ որ բան, այ դրա սախ ստուգումները վաղուց ամպում են։ Դա չի, որ ասում ենք մեր ամպի անցը։ Այս շապ բոլոր գրեթե ծրագրային համար վաղուց արդեն ամպայում զգալի կտորներ ունեն։ Այն անցում մասին, որ ես մենք խոսում ենք, դա տենտեսի։ Այդ այն անցումն է, երբ որ տվյալների պահոցներն են արդեն տեղափոխվում ամպ։ Ռեալ, եթե մենք ասում ենք դա ամպային տարբերակ, բայց ռեալ մեր ասպարեզում ամպային տարբերակ դա հիբրիդ տարբերակն է։ Երբ որ դուք մարդուն տալիս եք ազատություն, որ ինքը աշխատի, ասում եք, ուզում եք ձեր տվյալները պահեք ձեր լոկալ մեքենայում, ուզում եք ձեր սերվեր դրեք ձեր լոկալ ցանցում ընդեղ պահեք, ուզում եք տեղափոխեք ամպ։ Մենք ասում ենք ամպային տարբերակ, բայց դուք փակագծերում պետք է միշտ հասկանալ, որ դա խոս գնում է այն ամենա, որ ասում են ամպային հիբրիդ տարբերակներ։ Դա հիբրիդ համակարգներն է։ Որ եւ այս բանը հասկանալ, հա, կամ մաքուր ապային համակարգներ, որ դուք ձեր մոտ ամպում, դուք լոկալ պրակտիկորեն բան չեք փոխում։ Դե այս տիպի համակարգները մեկ է դեսթոփի վրա, ձեր սարք 100, քանի որ սարք 100-ներ եք տարբեր աշխատում, հարկային, ինչի գիտեմ բանի, դուք մեկ է հիբրիդ համակարգ եք սարքում։ Մեր ամ այս ֆինանսական համակարգերի ամպային տարբերակները նաեւ իրանք ռեալությունն ունենք հիբրիդ են։ Հիբրիդ համակարգներ։ Փաստորեն այդ նույն բանը, փաստորեն ինչ փոփոխություն է տեղ ունենում։ Այ լոկալ տարբերակում տվյալները, սաղ այն տվյալները, որ դուք աշխատում եք, ընկած են ձեր լոկալ ցանում, ձեր մոտ էին, իրանք տեղափոխվում են ամպի մեջ։ Բացի դրանից մի շարք ուրիշ համակարգներ են փոխում, որի մասին վերջում ես կասեմ, այս փոփոխությունը փոփոխության մասին է խոսքը։ Հիմա ակնհայտ է, որ ամպ տեղափոխելը բերում է ինչ-որ պլյուսերի մասին, ես հրավիրա շատ չեմ կանգնի, դա հայտնի է ու չարժի տրիվիալ բաները կրկնել, դա ի՞նչն է, որ տվյալները հուսալությունը մեծանում է, 7 անգամ 24 են սկսում աշխատել, կյանքում տվյալ օրինակ տվյալի կորուստի հավանականությունը շատ բաննում է, էքսպլուատացիոն ծախսերն են հեշտանում, շատ դժոր, օրինակ դուք տվյալների պահոցուն եք SQL սերվերի տեղադրում, դա դու հեշտ գործ է, բայց շատ հեշտ գործ չէ, դա հանվում է բան, ինքը բերում է շատ մեծ պլյուսերի։ Մինուսների մասին սկսենք խոսենք։ Այ հիմա սկսենք բանը, օրինակ որոշեցինք տարբեր, այ սրանից էի վախենում, տեսեք, որ չի ուզում բանի վրա։ Բաները քանդվեցին։ Լավ, ոչինչ։ Հիմա հասկանալու համար մենք կբացենք մի հատ Ջևզինի հատ, Ջևզինը գիտեք ով է։ Ջևզինը դա Google-ի Artifactual Intelligence-ի պատրաստիլենիայի ղեկավարն է։ Ինքը մի շարք կարևոր պրոյեկտներին է մասնակցել, օրինակ չեմ, Big Table-ն է, TensorFlow-ն է, եւ Google-ի բաները, հայտի պրոյեկտների կեսը ինքն է եղել ղեկավարը։ Հիմա մի հատ հայտնի բան կա, չատ կա, որ ես ուզեցի, այ ես ջեջև դիմ բաց, այս եմ ուզում բաց, այ հիմա պետք է սա բացենք մենք, մի ռոպե, բացեց, բրաուզերի մեջ պետք է բացենք, շուտ ջան, սա շատ կարևոր է, հակառակ դեպքում Ctrl Արա ինձ օգնեք։ Չի ցետա կոնտրոլ կլիկ ա գրած։ Չի բացում։ Մի վարքյան բրաուզեր։ Ինչա բացած։ Մի ռոպե։ Ինչա։ Firefox-ն դա, այստեղ ինչի։ Ուրա Firefox։ Մի հատ, հեծա։ Իս չի։ Որտե՞ղ է բանը։ Չի բացվի։ Так։ Այո, արա։ Այ։ Անցանուտ։ Մի ռոպե։ Կոպի չի անում, դա մի հատ դուրս եկեք, լսեք։ Լավ։ Փորձենք սենց անել, ժողով ջան, կներեք։ Եթե ես ձեռով իմանայի, դա։ Մի ռոպե։ Կոպի Hyperlink անենք։ Ու բաց բանում Chrome-ը։ Մի ռոպե, Chrome-ը փորձենք բացել սա։ Չի անում։ Լավ, էլի չի տարե։ Չի տարե։ Մի ռոպե կներեք։ Բանջան, հանգիստ։ Edit Hyperlink։ Փորձենք սենց անել։ Չի չի։ Լավ, ստացանք։ Ահա։ Սա մի հատ հայտնի աղյուսակ է, որը, որի principle-ը ինչի մեջ է։ Ջևզինը
իր մոտ էս աղոցակը կախած ունի բան։ Միշտ ասում ասեն, սենց պրինցիպ կա։ Դե դուք ջինջոն, եթե Ջեֆ Ձինի մոտ մտնեք ինչ-որ պրոբլեմի մասին քննարկելու, մտնելուց առաջ այս աղոցակը պետք է մի հատ նայեք։ Եթե այս 90% պրոբլեմներում բաներու լուծման եղանակ երում է այս աղոցակը նայելու բանին։ Ինչն է։ Այս փաստոն լատենտության թվերն են, որոնք կամ ինքը կոչվում ասենց լատենսին համար, որ կամական ծրագրող պետք է իմանա։ Կարև ամենակար լատենսը գիտեք, դա զադերշկանն է, ուշացումն է։ Եթե մենք խոսում ենք բաշխված կիրառությունների մասին, դա այս թվերը իմանալը իրանք ունեն պրինցիպալ նշանակություն։ Սրանց շուրջն է սա խաղը գնում, երբ որ դուք բաշխված կիրառությունների մասին եք խոսում։ Ինչի համար եմ ես սա բաց է այս սայթը։ Այս թվերի բանն է, նկարն է, ժամանակի մեջ, տեսեք, 90 թվականից մինչև 2020 թվական ցուցատված այս թվերը ոնց են փոխվում։ Մենք դուք երբ որ այս սլայդը բանում եք, մենք կարող ենք շարժեք այս ծայրը, լավ, ես դեր եմ տեսնում։ Ֆո բերում եք այստեղ։ Տեսեք 90-ական թվականներն է ցույց տալիս, կարող ենք տարակ 51 թիվն է։ Էսի 2004 թիվն է, կարող տարբեր բան։ Հիմա այստեղ կան տարբեր թվեր, մենք հեսա կկոնցենտրացվենք այն թվերի վրա։ Ինչն է պրինցիպը, էլի։ Գրած ամենամեծ լատենտությունը, ամենակամաց բանը։ Ու գրած ամենաարագ բանը։ Դու ամենաարագ բանը հասկանել ես, չէ՞ ինչն է։ Դա պրոցեսորի մեջի ռեգիստրների աշխատանքն է, ռեգիստրացիա փոփոխությունն է։ Շատ վաղուց դա դարձել է մինանասեկունդա։ Մինանասեկունդան հասկանում եք, չէ՞, 10-ի որնա։ -9-ն է։ Եթե բանով գնանք, եթե ժամը, եթե երկարությունը մինանասեկունդայում լույսը անցնում է 30 սանտիմետր։ Այդ մինանասեկունդան այսքան ժամը, այսքան տեղ է լույսի արագությունը, եթե պատկերացնեք, այդքան բանն է։ Այստեղ ինչով այս աղյուսակը շատ հետաքրքիր։ Այս աղյուսակը ցույց է տալիս, որ ինչ արագություններն են ժամանակ, ինչ լատենտություններն են։ Լավացե, ինչեր չեն փոխի։ Եթե նայենք ժամանակի մեջ, մենք երկու լատենտություն ասեմ մեզ հետաքրքիր։ Օրինակ, երբ որ դա մենք, օրինակ, այս աղյուսակի հիման վրա դուք կարող եք հասկանալ ձեր օպտիմիզացիայի ցածի բան, երբ որ դուք ֆիքսում եք ինչ-որ կարտարապետություն, օրինակ, սենց եք շարում ձեր համակարգչին, չգիտեմ, պրոցեսորի վրա եք անում, hardware-ով եք անում, ցանցով եք անում, դուք կարող ձեր ցածին ացեն, ցածի գնահատականը տաք։ Այս թվերը բռում եք, բազմակում եք կալկուլատորով, ստանում եք ցածի թիվը, սրանից քիչ չեք կարողանա ստանալ։ Այստեղ մեր տեսակետից ինչն է հետաքրքիր։ Առաջինը, ամենակարևոր թիվը, 20 տարվա ընթացքում փաթեթի արագությունը, որ փաթեթ road trip-ը Կալիֆորնիայից դեպի Նիդերլանդներ չի փոխվել։ Տեսեք, 91 թվին է եղել այդ վերեմ։ Այ, դա չի նկարում պարզապես, մեծ էս բանի մեծությունը։ Հավատացեք ինձ, բայց որ եթե էսա, էս 150 ոնց որ 150 միլիվարկյան եղել է, նենց է մինչև հիմա, գիտե 20 թվական գանք, 150 միլիվարկյան ա մնում։ Ինչի է դա կախված, Ժորժ ջան, հասկանալի է, չէ՞, դա լույսի արագությունն է։ Ուրիշ խոսքով, եթե դուք ինչ կարակ անեք, օպտիկա եք քաշում, բանից մինչև բան, լույսի արագությունը գնում է։ Լույսի արագությունը հենց որ դուս եկար, մաքսիմում ինչ կարաս անես, այդ կաբելը մի քիչ ավելի կարճացնես, մի քիչ ավելի ուղի, բան, մանցան ծակես, հենց ուղի գնաս, մի քիչ կարագացնես, 150-ը կսարքեք 142-ս։ Ուրիշ տեղ չկա, դուք ֆիզիկական բանին եք հասել։ Ուրիշ խոսքով, եթե մեր այն մնացած թվեր, օրինակ պրոցեսորի քեշի L1-ի բանը, բան, օրինակ ռեգիստրներն է չի լավանում, բանով չէ, օրինակ բան, այն պատճառով, որ մեր մոտ հերթը չի բարձանում։ Ռեգիստրը հերթից է կախված։ L1 քեշի բանը արդեն բանը փոքրացնելով, ինչքան չիպը փոքրացնում, այնքան արագանում է։ Այդ սա երևում է բանի վրա։ Մեզ կարևոր է երկու թիվ։ Առաջինը, այս ընդունում ենք, որ այս թիվը չի փոխվում։ Աստված տենց է տվել։ Չենք դե մի քիչ, հա, բայց պրինցիպիալ պրարև թե չի կարող լինի։ Երկրորդը շատ հետաքրքիր թիվը, այս է։ Այս մի միլիվարկյանը, մի միլիվարկյանը դատա կենտրոնում, խոս գնում է բաներին, այն մեծ ամպային դատա կենտրոններում round trip-ն է։ Ինչն է հետաքրքիր, օրինակ լանում, այս լանի ուղարկում է, որ դուք բանը կարող։ Գիգաբիտը մեծացնելով իրանք կարանում են բանը լավացնեն local ցանցում, բայց data center-ներում, պատկերացնեք, չէ՞, Google-ի բանն, Amazon-ի, AWS-ի կամ բանը մեծ բաներ են։ Ցավոք խնդրեմ այն ցավ, որ իրանք բանում լավագույն բանը, որ ինչ կարող են ստանալ միլիվարկյան։ Միլիարդքան այդ թիվն է չի բանում, եթե բացենք 10 տարի հետ գանք այս բանով, էլ այդ միլիարդ։ Դուք մենք երկու թիվ գիտենք պրինցիպիալ։ Միլիվարկյան data center-ի մեջ եւ լույսի արագունությունը օպտիկայով ինչքան քաշեցինք։ Հիմա հասկանանք, եթե մենք սկսում ենք ծրագրի տրանսֆերը, ինչ մեր մոտ ինչա կատարվում։ Այս թվերը եկեք ֆիքսեցինք։ Հիմա գանք հետ մեր պրեզենտացիայի վրա։
Ահա։ Ոչ։ Shift F5-ը, չէ՞։ Լավ, ժորտ։ Հիմա նայեք։ Երբ որ մենք աշխատում ենք բանի վրա, local ցանցի մեջ, մեր բանը, մեր արագությունը միկրովարկյանների մեջ է։ Չճշտենք 0.5-ա, թե 0.3-ա, կախված արագություն։ Բան կարող է տարբեր թվեր ստանանք։ Բայց այս թվից ավել, երբ որ մենք ասում ենք, որ ունենք իդեալ, հղկված, լավ ծրագիր, որը local ցանցում աշխատում է, շուտ էս լավ էպիզիտներ ենք դնում, ռեալ ինքը այս բանին է, այս ռեժիմը լավ աշխատում։ Հենց որ իրան տեղափոխենք, ի՞նչ անենք։ Ունակ փորձենք էլեմենտար բան անենք։ Էյա բազան տեղափ դնենք, ունակ ամփոփ ինչ որ միջոբանը բան։ Ունակ դնենք Azure-ը, ես Azure-ի վրա եմ փորձարկումներ արել։ Azure-ը մեր հիմնականում մենք Microsoft-ի բանի վրա ենք մեր։ Եթե West Europe-ը դա տեղափոխում, դա ամենամոտ մեր բաներից մեկն է, իր data center-ներից մեկն է։ Ապա մենք ստանում ենք 100 plus ինչ որ գործ։ Ռեալ 50 գնում է։ 50 գալիս է։ Պլուս այնտեղ իրաց ներքին պատմությունները ինչքանում եք դուք կանում մշակեք, բան։ Ռեալ բան, եթե դուք էլեմենտար զարգացումը բան եք անում, հասկացա՞ք, չէ՞, մի հատ փաթեթ ուղարկում ենք, այնտեղ hello եք պատասխանում, դա 120 միլիվարկյանի կարգի է ստացվում։ Եթե SQL-ը մեջ է մտնում, դա պլուս մի 10 միլիվարկյան, 20 միլիվարկյան կարող ավելանա։ Ռեալ դուք աշխատում եք այս բանի մասին։ Եվ մենք ունենում ենք սենս նկար։ Եթե սենս միանենք, ի՞նչ եք կարծում, եթե սենս սարքենք ծրագիր, ո՞նց կլինի, ո՞նց կզգա մեր հաճախորդը, որը սրանով աշխատում է։ Կզգա շատ վատ, այս պրակտիկորեն չի կարին աշխատի։ Հարցնա մեջ է, որ հասկանալի է, չէ, այն կետը, որ ինքը բաներ անում, 50 միլիվարկյանը, ժողովուրդ ջան, դա մի մարդու բանի աչքի թարթի ժամանակն է։ Մինչև դուք մի հատ բան եք կանչում, ինքը աչքը հասկանում է, հարցնում է երկու անգամ թարթալ։ Այն user անգլերենը user experience, այն հարմարություններին, որոնք սովոր են մեր աշխատանքները, դա բան չի։ Դու ինքը տանելի չէր, ասում ես ինչ ասես, ես չեմ ուզում, չէ, հետ բերեք։ Դու ասես, եթե այս վարիանտով sense բառացիոն տեղափոխել, համակարգը չի աշխատի։ Հələ դա ես ասում եմ, այն հասարակ ֆորմա մտցնել է։ Եթե դա հաշվետվություններ բաներ կլինեն, որոնք շատ կանչերի են բերում, ընդհանրապես անտանել է դա։ Ու սա չի աշխատում, հասկանալի է։ Հիմա հասկանանք, ինչ կարելի անել, որ եթե մենք ուզում ենք այսպես ձևափոխություն անենք, ինքը դառնա տանելի։ Քալ համար մեկ եւ ինքը ամենակարևորն է, եւ դրանից հետո արդեն հասկանալնում հակառակ մնացած բաները ինչ են կանում։ Սա նույն խնդիրը չի լուծում, բայց սիտուացիան անգլերեն ասեմ manageable-ա դարձնում։ Այ առաջ դուք պետքա application server-ը սարքեք։ Application server-ը ինչն է փաստորեն հապապանը։ Մենք մեր կանչերը մենք մեծացնում ենք։ Ժորտ, այս տերմինը, որ սա կարծում եմ, application-ը, խնդրում եմ backend-ը չխնդրի։ Դուք լսել եք backend տերմինը։ Դա միշտ web կայքի հետևի մասն է։ Application server-ը դա այն կտորն է կիրառության, որը հիմնական բազայի հետ բանը հետ գցում է իր մեջ։ Ընդհանրապես ասած, եթե դուք web կիրառություն եք բանանում, application server-ը մի հատ է backend են սարքում, իրալ 4 մակարդակա դառնում, էլի։ Բայց այսօր մենք մացի թիրեր կիրառությունների մասին չենք խոսում, բայց այդ դամար ես օգտագործել եմ այդ տերմինը։ Հիմա եկեք մի հատ պարզ բան հաշվենք։ Դիցուք մենք ունենք մեր կիրառությունը ուղիղ կապում է բանը։ Ունակ դիցուք 3 հատ մի հատ մի բան ենք անում, որի արդյունքում 3 մի հատ էս մի բան ենք հավաքում, մի հատ ընթերակում, արդյունքում 3 հատ հարցում ա գնում։ Եթե մենք հաշվում ենք բանով, ապա մենք ստանում ենք, եթե մենք հաշվում ենք ուղղակի SQL-ի կանչի մասին, ապա մենք ստանում ենք 3 անգամ, 2 անգամ պլյուսը, պլյուս SQL-ի նակլադնոյ ծախսերը, որոնք 10 միլիվարկյանի բաների մեջ են լինում։ Ռեալ լինում է 300 միլիվարկյան պլյուս 3 անգամ SQL-ի թիվ։ Եթե մենք սարքում ենք application server-ը եւ տրամաբանությունը բերում ենք բանը այդտեղ, մենք ի՞նչ ենք անում։ Այս սարքելու հիմնական իմաստը այն է, որ այդ 3 կանչը լինի այստեղ։ Ու 3-ը, ռեալ 3-ը եմ ասում, 5-ը, 100-ը, 1000-ը այդ բանը։ Ռեալ իմաստը ի՞նչն է, որ մենք մի կանչը վերածում ենք բաչի, то есть հավաքում ենք բաները, մի հատ մեզ բանով ուղարկում ենք, այնտեղ 1 2 3 4 արդեն փոքր լատենտ նստերով ստե X բանով դա կատարում ենք, այն լատենտ նստով, որը դա այդ data կենտրոնի մեջի լատենտ նստը, հետո դա վերածում ենք առաջ։ Եթե մենք բանաձևով բացենք, դա փաստորեն լինում է փաստորեն 100 plus, այստեղ գրած էս պետք է, հեսա ոչ, այս լրիվ խառնվել է, ոչ 100 plus 3 plus SQL էս բանն է ստացվում։ Բան, ակնհայտ է դա լավ է ավելի։ Բանի, ինչն է այստեղ կարևոր նշել։ 1.
պետք է նշել մեկ երեք բանը, որ սա բերում է բավականաչափ մեծ շիֆտի բանի, փոխման բանի, մտածելակերպի տեսակետից։ Հարցը ինչի՞ միջա, այս տիպի լավ ծրագրերը իրանք վատ օբյեկտա կողմնորոշված ծրագրեր են բանի տեխնիկայի տեսակետից։ Ու դուք ծրագրողն ես սկսում եք փոխել այդ բանը, ասում եք հավաքում ես, ոչ մի հաշվում ես շիֆտի բաներով, round trip-երով ես աշխատում հաշվում, ինչքան round trip-ը քիչ ենք հալավ։ Հավաքի բանարա, քանդի այնտեղ բանարա, փաստորեն այդ ինքը ինչ որ մտածել է կերպի փոփոխության ապեր։ Երկրորդը ռեալ չի եմ քրուդ գիտեք, քրուդ API-ները գիտեք, սա քրուդը չի։ Դուք պետք է հասկանաք, որ ընդհանրապես ասած այն process-ները, որ application server-ը վրա աշխատում, իրենք կարող են երկար։ Դուք կարող ես բաս թողնել հաշվետվություն, որ հաշվում է, չեմ, 30 վայրկյան, 40 վայրկյան, ինչ որ մեծ աշխատավարձ հարթեք մեծ հիմնարկի բան։ Դուից ռեալ բաները, API-ները, եթե դուք բանեք, կամ դրանք պարզ կան չեն, բայց հիմնական տեխնիկաները երկար process-ները, իրանք background են։ Ռեալ դուք հրաման եք տալիս, սերվերի վրա սկսում են ֆոնային բան աշխատել, որը կարող է երկար աշ, զուգահեռ բաց եք թողնում։ Հետո դուք միջին բաների կետերում կարող է պրոգրես արցնել, ասես քանի տոկոսն է կատարել, ասես 30% եմ կատարել, այդ բանն է գալիս, պրոգրեսն է գալիս։ Հետո դուք կարող եք քեսից կանգնացնել դաժե ինչ որ process-ներ բան։ Այս մի կանչը ինքը կարող է երկար, մենք իրանք կոչում ենք long երկար կանչեր։ Իրանք բավականաչափ կարող է երկար լինել։ Իսկ դա այդ երկար կանչը state machine կամ ինչ որ բան չէ։ Event bus-ը օգտագործակ որ էտա։ Event bus-ը ստեղ չէ, event bus-ը այդ տիպի բաներում օգտագործվում է, եթե դուք backend-ն եք, եթե դուք data center-ում եք աշխատում, event bus-ը սենց աշխատում է։ Այ, ես ձեզ հետո մի կտոր կստամ, այնտեղ տենց արած։ Ստեղ քանի որ դուք բանի հետ եք աշխատում, հետևի բանը կա, ապուշնա դրա կարիքը, այդ մասը մենք ձեռով ենք արել, այնտեղ հա՞։ իսկ ռետրաչ այն կարելի ամոթ ամբողջն սխալակ process սխալի մեսեջ է գայս որ այս բանի ժամանակ sense բան այ այդ ռետրայի կարիք չի ունում այս դեպքում դա mail ուղարկել չի այ այդ event bus-երով օրինակ mail ուղարկելը լավ է event bus-ով անել պատճառը դրեցի չգնաց 5 վայրկյան հետո կգնա իսկ ստեղ այս UI հետ կախված կտորա ստեղ տենց problem-ը ամբողջն չի լինում էլի բան բայց հետո եթե բան լինի դրա մասին ավելի կխոսանք հասկանալի է սա հասկանում եք, սա տրիվիալ կանչ է, քրուդի հետ մի խաղ, քրուդ, եթե քրուդ անեք, էլի վատ է ստացվելու։ Մեկա քրուդի հետ էֆեկտը հավաքման շատ փոքր ալնում։ Էլի մեկա, եթե դուք ռեալ խոսում եք, օրինակ, չգիտեմ, Եվրոպայում դնելու բանի մասին, լավ էֆեկտ չեք ստանա։ Պետքա կանչը իսկականից մեծ սարքել։ Մի հատ մեծ բանը կանչում եք, մի հատ մեծ օբյեկտը հավաքում եք, ուղարկում եք սերվերի վրա, հետո հետևում եք, ինքն էլ հերթերով կարող է, կարևոր չէ, բեքենդի գնումա այս փոքրերում բարդ բեքենդներ մենք չենք սարքում։ Այ եթե enterprise level համակարգ լինի, դե արդեն բեքենդները ավելի բարդ են բանից։ Ինքը սկսում է աշխատել cancel-ով, mention-ով, դες լավ լո բան եք անում։ Բան եք անում։ Այս քայլը ինքը անհրաժեշտ քայլ է այդ բանը անելու։ Բաժանում եք այս սիտուացիան սարքում։ Սրանից հետո մեծ հավանականությամբ ձեր համակարգը լավ չի աշխատի։ Բայց գոնե սիտուացիան դառնում է manageable, հիմա համակարգը դառնում է տանելի աշխատելու համար։ Դրանից հետո պետք է հասկանալ, դրանից հետո ինչն է կարևոր։ Մեր մի մեծ latent-ն է, չէ՞, բաժանվեց երկու փոքր latency-ի վրա։ Մի latent-ն է, այս latent-ն է, 50-ը, որը մնացել է։ Մյուսը այս latent-ն է, ձեր application server եւ database-ի միջոցով։ Հաջորդ քայլը, որ դուք պետք է հասկանաք, ձեր համակարգը, եթե սենց դու համակարգը լավ աշխատում, օքեյ, վсё, բրծավ։ Մեծ հավանականությամբ չի աշխատի լավ։ Դրանից հետո պետք է հասկանալ, դուք ունեք խնդիրներ, թե չէ։ Խնդիրները ունեն երկու տեսակետի, տեսակի։ Մեկը այստեղի խնդիրներն են։ Այդ նշանակում է ձեր SQL server-ը կարող է, հիշու՞մ եք այն Միմիլ Վարկյանը ասում է, որ data center-ում մի միլիոնակ, մեկը data center-ներում դրած SQL-ի հետ կապերը, մանավանդ եթե իրանք pass-ի, հեսա pass-ի մասը խոսանք, մի քանի եղանակներ կան բացելու դա։ Մեկը կամաց է, ինքը local ցանցի արագությամբ չի աշխատում, ինքը առնվազն 10 անգամ կամաց է, կարողա դաժե 10-ից ավելի կամաց լատենտության մասին է խոսքը գնում։ Մեկը այդ խնդրը կարողա զգացնել տա։ Դուք եկեք դեզես պրոստը սիմպտոմներ ասեմ։ Եթե այս մասնա ձեր մոտ վատ, հələ չի բանում։ Այդ նշանակում է այն հաշվետվությունը, որ local-ում ձեզ որ հաշվում է, օրինակ 10 վայրկյանում դառնում է 30 վայրկյան։ Այստեղ մի կանչա կամ երկու կանչա։ Պարզապես այդ ձեր 10 վայրկյանոց local-ն է, այնքան մաներ կանչեր են, որ ամեն մեկի վրա մի միլի վրա կամ մի միլիարկան ավելանում է։ Ընդհանուր տայսած դես գալի բանը, մարդ ասում է երկու անգամ կամացավ, ես ինչ։
Այդ եթե տենց էֆեկտներ ունենք, նշանակում է ստեղ ունենք պրոբլեմ։ Ստեղ պետք է փորձել օպտիմիզացնել։ Եթե չկա, շատ լավ է, կարող է այնքան ձեր բախտը բերել է, որ ձեր սիստեման ինչ-որ որ SQL-ը բա մեծ SQL-ներով կարող եք տակից դուրս գաք։ Տենց բաներ լինում են։ Այն ժամանակ այդ խնդիրը չի լինում, ստեղ կարելի է չզբաղվել։ Ստեղի պրոբլեմները արտահայտում են UI-ի վատաբանում։ Այդ օնակ փաստաթուղթ եք ինչ-որ ֆորմա եք մտցնում, ֆորմայի մեջ նավիգացիան կամաց է։ Նա ինչի ոնց որ պետք այն գիտեք ինչա ոչ թե կամաց այն նա ինչի ոնց որ ինքը սովոր է էլի հասկանում եք այդ միլիվարկյանն է մարդիկ որ սովորում են լավ կյանքին հետ չես կանում են հետ պես էլի իհարկե մեկը մի բան հասկացաք ես կան երկու տեսակի խնդիրներ եւ երբ որ դուք այս առաջ այս պարտադիր մասը անում եք դրանցով մեր պրակտիկայով ասեմ ուշի հասկանալ պետք է հասկանալ այնտեղ անում էսի ու կարող է բաբշե խնդրեմ չլինի կարող ալնի ստեղի խնդիրներ կարող ալնի ստեղի խնդիրներ հիմա սկսենք զբաղվել այն ինչ որ ես ասում հեչ ունիվերսալ չէ սկիզբից։ Մեր պրակտիկայում ինչ ա եղել, ինչ ճանապարհով ենք լուծել։ Առաջինը սկսենք այս բանի բանը։ Այս բանը։ Հիմա պետք է ճշտել, որ եթե մենք database-ում ամպում database-ի բացում ենք ասում, ապա կա երկու այնպես principal եղանակ, որով մեկ կա՝ դա platform as service կամ infrastructure as service բացելնա։ Ինչու՞մ է տարբերությունը։ Եթե դուք վերցնում եք սերվերը որպես infrastructure as service, դուք փաստորեն վերցնում եք դուք AWS-ից, Microsoft-ից, Azure-ից կամ չգիտեմ ու Google-ից arrenda եք անում virtual մեքենան եւ SQL-ի տեղադրումով բանով, virtual ցանցի բանով դուք եք զբաղվում։ Եթե դուք վերցնում եք platform-ը as service, ապա SQL-ի տեղադրումով բանով զբաղվում է բանը, Microsoft-ը, AWS-ը կամ բանը երկու վարիանտներ կան, երկու չի կարելի ասել, որ մեկը լավն է, մյուսը ինչ որ սցենարների համար platform as service-ն է լավ, ինչ որ սցենարներով infrastructure as service-ն է։ Ես միշտ before բան եմ անում, ինչ օրինակն է, որ պետք է աչքի առաջ ունենանք։ Դա այն է, որ պատկերացեք, որ բանը cloud-ը, AWS-ը, դա supermarket-ն է։ Որ մտնում եք սուպերմարկետ, տարբեր բաներ կան, բաժիններ կան։ Platform as service-ը դա բանն է։ Դա food court-ն է։ Որտեղ դես կամ պոլուֆաբրիկատներ, կիսաֆաբրիկատների կտոր կա, չէ՞, որ մտնում եք, այս կատլետները արդեն պատրաստ են, բաները պատրաստ են, համարյա բան միանգամից կասվեցնես ու օգտագործես, դա platform as service-ն է։ Infrastructure as service-ը դա է, որ դու գնում ես, միս առնում ես, սոխ առնում ես, ամեն ինչ կարող այդ բանից առնել, բայց վերջնական սարքելը ուտելիքի այդ ապրանքը պատրաստել ձեր ձեռնա։ Հիմա ինչու՞մ է հարցը, Ժորժ ջան։ Շատ կարևոր է դուք սրանց որի մեջ եք։ Հարցը նրա մեջ է, որ երբ որ դուք platform as service-ը բացում եք, այդ էսի infrastructure as service-ի բանը, բան, այստեղ ցույց է տված, ոնց եք դուք այդ ճաշը պատրաստում, էլ այդ ճաշը պատրաստելու համար պետք է վերցնեք application-ի server-ի համար օրինակ virtual մեքենաները։ Իրան դիսկերը վերցնեք համապատասխան, IOPS-ը հաշվեք ինչ պետք է լինի, դա վերցնեք։ Ցանցը վերցնեք, SQL-ի virtual մեքենան հաշվեք։ Իրա դիպուշ լիքը բան եք հաշվում։ Բայց ի՞նչն է լավը սրա, որ դուք կարաք այն ինչ որ ձեզ պետք է, հաշվեք ձեր կիրառության համար ինչ որ պետք է, դա ապահովեք։ Երկրորդ վարիանտի դեպքում դա բանն է։ Պատրաստի վերցնում եք։ Հիմա ի՞նչն է հարց։ Իս լատենտնս է, որ դուք նամ եք, որ X-ը ասում եք ես։ Պետք է բանել։ Մեր պրոպոգացիոն օրինակ նույն Azure-ում բանում, այս լատենտության թվերը բանում, օրինակ SQL Azure-ի platform as service դեպքում 10 միլիվարկանից քիչ է։ Դուք այն ինչ որ Microsoft-ը իր data center-ում ապահովում է, դա 10 միլիվարկ, ասում է չուզես ինձ մի միլիվարկյան։ Ես քեզ կարողա չեմ ապահովում դա։ Կարողա լինի 3, կարողա 4, 10-ից ավել չի 100%։ Այդ թիվը փաստորեն net նշանակում է, որ ներքին իր բանը 10 միլիվարկյան է։ Էդի բավականաչափ մեծ թիվ է, то есть եթե դուք ձեզ համար դա քրիտիկական է, հասկանում եք, то ի՞նչն է կարևոր, էլի սաղ եկամուտը Microsoft-ի, Amazon-ի բանի սրանից ավելի շատ է։ Իրանք ուզում են սա ձեզ ծախեն, ամեն ձևի ուզում են ծախեն, ասում են, «Էս տեսեք, սենց եմ ձեզ անում, սենց քրիտիկական»։ Բայց միշտ կա երկու բան, որ էս platform as service-ը մենք ոտներս խփել ենք։ Մեկը դա իր բանն է, եթե ձեր մոտ լատենտնեստը քրիտիկական չեք կարող ինչ-որ թվի ցածր, դա այնտեղ կա գիտեք ինչ բիզնես վարիանտ, որը 10-ից սարքում է 3 օրինակ կամ բան, բայց մեկը շատ քիչ չեք կարա ստանալ։ Երկրորդ վարիանտը դա զուգահեռացումն է բանը, այնտեղ կախված պլատֆորմայից բանից, իրանք այն ամենակարևոր զուգահեռացման բաների վրա բաներ ունեն, սահմանափակիչներ ունեն։ Ասում են, այսքան RAM կտանք, բան, RAM-ը կարող է հերիքում ա ձեզ, պրոցեսորն էլ է հերիքում, բայց այնտեղ կարող զուգահեռ հոսքերի քանակի վրա դնեն սահմանափակ, որ այդ նույն մեքենայի վրա շատ բան բաստովնի։ Չէ՞, այս բաների մեջ կան շատ փոքր, ոչ թե փոքր, կան քարեր,
որոնք ես վերևից չեն ներում առաջում։ Այդ վերջին տողում, օրինակ զուգահեռացման բանը վերջին տողում ա գրած Microsoft-ի մոտ այդ բանը։ Մինչև գիտեք չա, եթե դա հասարակ 99%-ում դուք դրան չեք առնչվի, եթե շատ օպտիմիզացված կիրառություն ունի։ Բայց եթե դուք մինչև վերջ հասցրել եք կիրառությունը, օպտիմիզացրել եք մինչև, ոչնե խփելու եք այդ ֆոտը դրա վրա, էլի։ Ինքը սարկածա հենց կիսաֆաբրիկատ ու տողի համար, էլի։ Լավ, եթե բան ունենք, մինչև վերջ օպտիմիզացիա դեմ ոչնե խփելու եք ֆոտները։ Սենս բանկ։ Մենսոր նայում եք, եթե այս մասը չի կանգնում, ինքը բանն է։ Դուք հասկանում եք հարցի ինչի մեջ է։ Ես մի շարք պրոյեկտների ղեկավարներ գիտեմ, որոնք սրանով նորմալ աշխատում են։ Ասում եմ, ինչ ասում եք, դա մի քիչ մեծ փող մեծացնում ենք։ Դժվում է, չգիտեմ, մի քիչ բան նանում։ Պրոբլեմը նաև մեր, հիշում եք, ես դες սկզբից, մենք ոք քանի բառ, 20000 բազա։ Եթե մենք 20000-ի վրա մի քիչ փող ավելացնենք, մենք աշխատում ենք շատ կոնկուրենտային շուկայի վրա, որտեղ ամեն կոպեկը հաշվարկա, то есть ամեն ամիս դապոզիտում եկա բանը մեծ ծրագրի արժեքը 10 դոլարից ավել չէ, էլի։ Մենք այնտեղ այդ հետից հեշտ չեն կարող երկու անգամ բանը մեծացնել, պրոստը ֆինանսական բաներով չեն դուզա, մյուսի մեջ կմտնենք, էլի։ Բան, այս բաները բավականաչափ զգուշերում, բայց եթե ձեր բազաները մի քիչ ավելի մեծ են, կամ հասկանում եք, կախվածա ինչքան եք դուք պատվիրատուից վեցնում, եթե դուք բավականաչափ շատ եք վեցնում ու այս բանը կարաք փակեք, ça ավելի ճիշտ է։ Քի պրոբլեմ չեք ունում, հասկանու՞մ եք, ձեր տեղը ադմինիստրատորը զբաղվում է Microsoft-ի ժողովրդը, որ սրա Redoance-ի շատ լավ, ասած ինքը շատ լավ բաներ ունի մեջ։ Միակ բանը այդ մեծ պրոյեկտներում, եթե լիքը մաներ բազաներ եք բարձրացնում կամ բան եք անում, ինքը կարող է փողի տեսակ, սա եկամուտը կարող է տակ պրոստը Microsoft-ին կամ Amazon-ին, եթե սա պետք է զգուշ, պետք է լավ հաշվեք, էլի։ Ու ընդհանրապես ամենակարևոր ինստրումենտը ամբային ծրագրավորողի դա կալկուլատորն է։ Բացում եք լոգի սերվիսն, ասում եմ, ինձ լավ լոգի սերվիս ունենք օգտվում։ Մենք դրեք հաշվեք էլ։ Ես բան գիտեմ, ես մի հատ տղա ծանոթն եմ, ասում եմ 70% եկամ, տասենք ինձ սայնին։ Լոգավորման համակարգն է։ Կապելն չեն կարող աջատվեն, արդեն ենք անեն կախված, ասում եմ 70% փողը գնում է դրա վրա։ Եկամուտների։ Այդ հաշվելը շատ կարևոր է։ Իրանք ու իրանք հետաքրված են, որ դուք լավ հաշվեք էլ, այդ սաղ բաները պետք է նայեք։ Մենսոր այս կոնկրետ այս պրոյեկտի բանում մեր մոտ infrastructure as service-ը շատ կարևոր էր, էլի։ Մենք այդտեղ բավականաչափ բանի ապեր։ Ավելին, մի հատ կարևոր բան կա։ Եթե դուք data տվյալների բազան ու application server-ը հավաքում եք մի մեքենայի վրա, ապա դուք միլիվարկյանը սակում եք միկրովարկյան։ Քանի որ բանը ցանցով չի պատվում, արդեն դուք կարք SQL-ը նենց բանանեք, որ պրոցեսը, որ կանչեր արվեն interprocess connector-ներ ակոչում, էլի, պրոցեսների միջոցով բանով, եւ այդ դեպքում այս թիվը միլիվարկյաններից իշնում է միկրովարկյանների արդեն բանը, դա local ցանցից արդեն արագ։ Բան, այս տարբերակը մեր մոտ ինչ էր հարցը, որ այս բազաները այդքան մեծ են, մինչեւ 10 GB են բազաները, էլի, գնացեն են SQL-ի անվճար դիապազոնի մեջ։ Եվ այս բաները, то есть մենք հեշտությամբ կարող ենք մի վիրտուալ մեքենայի վրա դնել application server-ը, ինչքան հնարավորություն է տալիս այդ վիրտուալ բազաները լցվում է դրա մեջ։ Այս սխեմա մեր դեպքում հանդիսանում է օպտիմալ, ինքը ամենամեծ արտադրողականության աշնա տալիս։ Բաբշե այդ երկրորդ լատենտության մասին մենք ընդհանրապես մոռանում ենք այս բառակամի փորձ։ Բայց սա ունիվերսալ չի։ Հասկանալի է, որ այս դեպքում ձեր մոտ ցեպում մեկ է տեսակ կարող է չերիք։ Այստեղ ի՞նչն է, database-ն ու layer-ը ու application-ը իրար հետ են։ Մեր դեպքում նենցա որ հերիքում ա CPU-ն այդ դեպքում։ Դուք կարող ես նենց սիտուացիան, որ CPU-ն լինի պրոբլեմատիկ։ Ու երկրորդը application-ը պետքա ուրիշ input-output-ներ բանի հետ չու։ Դա կարող պրոբլեմներ սկսեն, էլի։ То есть դուք եթե այս կիրառության վարկը լավ եք պատկերացնում բանը, ապա այս ամենալավ ֆինտն ա, որը ստացվում անել։ Ցավոք մի չի ստացվում անել։ Այս կոնկրետ դեպքում ստացվեց, նենց որ մենք միարժեք հասկացանք, որ մեր մոտ ճիշտ ա լիքը մաներ սերվերներ, որտեղ ոչ թե data բան ենք, application layer ենք սարքում database layer-ը, այս sense ենք բաժանում։ Հավաքում ենք իրար հետ, որ այդ մի լատենտությունը ուտենք մեջից, դուզ գա բանի մեջ, այս sense։ Հա։ Եթե our server fail-ը, ինչ-որ scaling mechanism ունեք ստեղ, չէ՞։ Բանը պրոստը ուրիշը կբաստոնենք, ինչ ա եղել։ DB-ն ունի backup բան, գիտեք, sense-ը հարց է, էլի։ Մեր բաները DB-ի բանը մենք ապարատուրայի, ու կպատմեմ, կարող եմ ապարատուրայի հաշվնա։ То есть, ստեղ հարցը ինչ, հարցը sense-ը հա, լավ, մի քիչ, եթե բանում Azure-ում fail practice-ին չի լինում, իրանք մենք դուբլիրվին ահավոր է, այդ մեկ։ Ինչ, եթե մենք on-premise սենարներն ենք, ունենք Հայաստանում հավաքենք, հարցը ինչի մեջ է։ Մենք շատ մեծ ներդրումներ ենք, то есть մենք ինչ ենք անում, այս սերվերները, որոնք հավաքվում են, իրանք թանկ չեն 2-3000 դոլարով սերվերներ են, ինչ ոնց ենք դա մենք անում։ Մենք պրոցեսորներ դնում ենք բավականաչափին, երկու պակալենի օրինակ հին պրոցեսորներ, բայց դիսկային համակարգերը երկու այ այդ նույն
բան եթե բացենք, դիսկային համակարգը խոսքում է RAID controller-ների մասին։ Վերջի 5-6 տարում այնտեղ կարդինալ ոչ մի բան չի փոխվի։ Նրանք հին, օրինակ, չգիտեմ, բանի, օրինակ, Dell-ի 30 սերիայի դիսկային controller-ները նրանք շատ լավն են։ Մենք հավաքում ենք մեքենաներ, որոնց դիսկային input-output-ը շատ լավն է, SSD-ներ են, օրինակ, եւ լավ RAID controller-ներն ու ավելին RAID 10-ը են հավաքվում, որ շատ մեծ բան է։ RAID 10-ը ֆելի բանը հարցը լուծում է պրակտիկորեն, էլի։ Դուք դենքան եք դուբլում, որ բանի մեր ասպարեզում հիմնականում դիսկավոյս բույներ են։ Հա քրքրվում է դիսկերը։ Էդ ա տպչանում, էլ ուժը բանը չի փչանում մեր մոտ։ Բանի մեջ։ Այդ պատճառով մենք շատ մեծ բան ենք դնում դիսկային համակարգերի հուսալության վրա։ Ամենա հուսալի ամենաբան վարիանտն ենք հավաքում։ Պրոցեսորներ մեր դեպքում կրիտիկական չեն, մի քիչ բան, այդ հաշվում մեր մոտ մի սերվերը նույնա 3000 դոլարի կարգի նստում ամեն վրա։ Հետո կասեմ, վեր ինչքան մեքենա ելնում, ինչքան են կարող ճղտենք, էլի, բանի տեսակ։ Այդ տենց, բա Google-ը բանը մենք պրոբլեմ չենք ունեցել պրակտիկորեն Azure-ում։ Չգիտեմ, քանի տարի արդեն աշխատում է համակարգը, երևի մի 5։ Այդ տա երկու անգամ եղելա, որ մի 15 րոպե չի աշխատել։ Որ պատկերացնենք բանը, էլի, այնտեղ հուսալ Azure-ում կամ բանը հուսալությունը ֆանտաստիկ է պրոստը։ Մեր հայկական data center-ում տարեկան կարող է մի 5 ժամ չաշխատի, գիշերները մեկ-մեկ անջատում են, միասին լինում է տես բան։ Լավ, այս սենց։ Հա, ոչ իմ, եթե հավաքում եք մի մեքենայի վրա, ինչ որ բաներ, լավ, պետք է շատ լավ վարկը պատկերացնենք, հակառակ դեպքում լրիվ հակառակ էֆեկտը կարող ստանանք։ Գնացինք առաջ։ Այս մեր բանի արխիտեկտուրան է, որով մենք մեր կլաստերները, որոնք հավաքում ենք։ Փաստորեն մենք հասկացանք, որ բաները սենց հավաքելը ճիշտ է։ Դուք ինչ են կարում։ Կամ VM-ներ, կամ կոնտեյներներ, կամ դժվար ֆիզիկական մեքենայի վրա կարող են ինստիցնել։ Դուք սենց է, օրինակ Unix-ի վրա ենք, Linux-ի վրա ենք հավաքում, թե բանի վրա ենք, Windows-ի ենք հավաքում։ Եթե Windows-ի վրա ենք հավաքում, ապա SQL instance-ներ ա դերում եւ application server-ը instance-ներ, հենց դրումա բաբա։ Եթե ամպումա VM-ի վրա է հավաքվում այս սենց նաբորներով, եթե ֆիզիկական մեքենայի վրա հավաքում, ապա բարձրապես instance-ներ են կամ կոնտեյներներ են հավաքում, ինչքան կարածա դնել։ Ստեղ ամենակարևորն է, Ժորժ ջան, եթե դուք ֆիզիկական մեքենա եք, որ database-ը պետքա hosting համակարգի իրա file-ը համակարգի մեջ պետքա։ Ոչ մի դեպքում container-ում ոչ մի բան չեք պահում։ Դուք container-ում դուք դեր կիրառությունն եք բարձրացնում։ Իրա կոդով, բանով, ամեն ինչով։ Տվյալները ոչ մի container-ը չա, շահկացնում եք ու միանգամից bare metal, եթե bare metal-ի վրա եք հավաքում, իմինը իրա file-ի համակարգի վրա։ Արտակարտ արտադրողություն ալն, ոչ մի բան չի համատում դրա հետ, էլի։ Այ եթե բեր մետալով եք հավաքում, այ մի հատ սերվերը, ասեմ մի 3000 դոլարնոց սերվերի վրա, կարող եք մոտ 800 բազա պահեք։ 800 բազա, պատկերացեք, հա։ Դուք սա Հայաստանը միած է ստոյկա։ Եթե հավաքեք։ Մի բաբու 20000 է, դե բաժանեք, էլի 2800 բազ մեքսա։ Էտա ստացում։ Լավ, ընդհանուր արխիվտոր, հիմա նայեք, պար սերվեր, իմաստը ի՞նչն է, այս բույերի հարցը ի՞նչ է։ Մենք միշտ 1-2 սերվեր թողնում ենք դատարկ։ Նու եթե ամպա միշտ կարծվեսն, դե հարց չկա բաբշե։ Եթե ամ չէ, եթե դուք ֆիզիկական միջավայրում եք հավաքում, ապա ի՞նչ եք անում։ Ասեմ 4 հատ ֆիզիկական սերվեր դես, մի հատը դնում ես լրիվ դատարկ, որ խփես մի բան, միանգամից բանը, բակապները կրոս սպավում են, այսօր վերակազմման ժամանակը քիզ ավտոմատկամիքսան դա մի 5 րոպե է, ռեալնաստը։ Մի հատ հարդվերը պահում ես բան, ու երկու կարևոր բան կա, այս մենք կոչում ենք մեր աշխատանքային կլաստերներ, էլի։ Դուք ռեալ ստրուկտուրան ի՞նչ է։ Այսենց տիպային լրիվ մեքենաներ են, լրիվ նույն ձևի սարքած, նույն ինչ-որ պրինցիպներով աշխատող բաներով, ստանդարտ լրիվ կոնֆիգուրացիա։ Երկու մեքենա, երկու վիրտուալ մեքենայի արդեն ինստալում, մեկը դրվում է լոգերի համար, սաղ բաների լոգերը մի մեքենայի վրա հավաքվում, հապասխան բանով DevOps-ները հետևում են դրան, ու միապտե մոնիտորինգի համակարգ կա pager-ների բան, եթե մի բան են ինչ, ինչ-որ բան դուս եկա, միակնից զնգոցը գայցա, որ ժողովրդը սկսեմ մտնել, տեսնել ինչա կատարվում։ Այս երկու համակարգի լինելը պարտադիր է, չգիտեմ ինչ ձևի, էլի, առանց սրա դուք չեք կարողա։ Այնքան շատ են քանակները, որ չեք իմանում ինչ որ բանը։ Շատ կարևոր է, որ դու ձեր DevOps-ները, ձեր admin-ները, DevOps-ները իմանան պրոբլեմի մասին մինչև հաճախորդի զանգը։ Մեր մոտ պարտադիր պայմանը դա է։ Մեր եթե մեզ հաճախորդը զանգում է սրա պրոբլեմի, մենք մինչև այդ դրա մասին չենք, շուտով լավ չի արած, շնորհակալ։ Միակ ձևը դա է։
Բայց դա բավականաչափ է, այս երկու բանը ցույց լիքը համակարգ են, ես օրինակ մեր մոտ սեկա բանը, դա բայց principi կարելի է ուժ դնես, այստեղ համակարգերը open source լիքն են ու իրենք անվճար են ու սա բավականաչափ լավն է, վատերը չեն մնաց, այս բավականաչափ հղկած բանը այստեղ բան չկա։ Այսի մեր մոտ հա ու վերևից դրվում է ինչ-որ application gateway կամ nginx, եթե ամբում ենք բարձրացում դա application gateway, համապատասխան product-ները կան, էլ 7-րդ level-ի router-ը, որը դրսի տեսակետից մարդը չգիտի, ստեղ է իր մեքենան, ստեղ է իր բան չէ, էլ բան է։ Distributed monolith-ը կարբեր տեղերը դրած է բանը։ Ինքը դրսի չէր, virtual ինքը մի բան է, մի server-ը։ Ուրիշ հատ մոտ real ինքը router-ն անում համապատասխան մեքենայի վրա բանան։ Մի անգամ է հուսալություն հարցած, մենք մեքենաներ հուսալությունով հիսո կտվոտիկ ուզում ենք լուծենք, դա ավելի բան է։ Հակառակ դեպքում այդ մեր բիզնեսում 3 րոպե, 4 րոպե պիկ լուծենան, դա ընդունելի է, այլն ինչի, որ եթե կես վարքյան չաշխատես, քեզ կդակահարեն։ Բայց պետք է շուտ արել, բայց եւ այդ շուտը սենց ստացվում է անել, էլի ռեալ չարժը ավելի բարդ process-ների մասին մտածել։ Այս ամը սա կոչվում է մեր application cluster-ն։ Այս սենց մենք հավաքում ենք, սենց կտորներ ենք հավաքում։ Իրանք ինչ որ կան, մի քանի հազար, այսինքն սա իմաստ ունի, թե դուք մի քանի հազար բազա եք բարձրացնում, էլի, այսինքն հասկանալ մի բազա 2 համար սենց մախինա չեք բարձրացնում, էլի, սա ինչ որ մի հատ մեծ համակարգ է, որի մեջ ինչ որ քանակի ունի, թե 1000 հատ բազա ես լինում, կարելի է մտածել այդպես դրա մասին։ Ավելի փոքր թվերի մասին։ Չէ։ Լավ, էսենց իս օպտիմիզացիաների բանի միջոցով ասում եմ, ներքին latency-ի խնդիրները լուծվում են։ Սենց հավաքելով բանով կարելի է բեն ճար, որ այն հաշվարկային բաները, որ աշխատում է ձեր ամպայի միջավայրում, ներքին բանում սկսի նորմալ աշխատել։ Հիմա, այ էլի ծուրա սա։ Լավ, հիմա նայենք մնացած պրոբլեմա։ Արտակին լատենտացիան քանի՞ց է, 52, 5 րոպե, կհասցնենք։ Արտակին լատենտության հարցերը ոնց է լուծվում։ Ստեղ դենց լավ լուծում չկա։ Եթե դուք ուդեք ձեզ, եթե իսկականից դաժ այս սաղանելությունը դեր մոտ լավ չի, դուք պետքա ինչ անեք, պետքա դատակենտրոնը բերեք մոտիկ, վարիանտ չունեք։ Դույս ռեալ մեր բանը ինչա, մեր պրինցիպերն է, որ այդ ավտոնոմ հակարկերը, որոնք մենք կարող ենք որ դու ուզեք բացենք դենց։ Մի անգամից անում ենք, մի քանիսը վիրտուալ մեքենական բանը կամ բացվելով գնում է համակարգը։ Ինքը տարբեր տեղեր եք դնում։ Դույս ինչքան հաճախ, հա չգիտեմ, եթե ամենամեծ կենտրոնում MTS-ում մեր մոտ վիվասել MTS-ի բանում է կոլոկացիայում հակած ֆիզիկական մեքենաների միջոցով։ Բայց պրինցիպը, եթե դուք ունակ Վրաստանում հաճախորդներ ունեք, Վրաստանում արդեն վիրտուալներով եք վերցնում, ընդեղ ենք բարձրացնում։ Պետք լինի, չգիտեմ, Էմիրատներում է բարձրացնում, դա պրինցիպիալ բան չկա։ Դույս հարց ինչա, հենց որ հավաքում է կրիտիկական քանակի հաճախորդ ինչ որ բան, միշտ պրոստը դա բացում ես բանը, ու իրանց բաներին ռաուտես անում դրա վրա ու էդի պրինցիպիալ հարցում է, եթե դա պրոբլեմա շորջան։ Շատ հաճախ տասակովա դաժե պրոբլեմը չլինի։ Դույս եթե մարդկանց համար ընդունելի է, հասկանու՞մ եք, նրանց որ դուք հետևում հաշվետվությունների բաների հարցերը լուծեցիք, կարող է այդ բանը իր համար այդքան դիսկոմֆորտ չի ինքը դասում 10 միլիվարկյանով բան։ Դե թվերը ինչա, Հայաստանն է ներսում 1-ից 4 է։ Ստեղ կսացի ամենահետաքրքիրն էր, որ մենք բան ենք զբաղվում ենք հայկական ներքին տրաֆիկի դզելով վերջի մի տարին։ Մեկը նայում ենք, մի բիլայնում, մեկը թիվը գնաց աննորմալ, ինչ որ թիվ ասկսե։ Ասում ենք Ժորժան, զանգում ենք, ասում ենք Ղֆրջան, չի կարող ձեր մոտ 22 միլիվարկյան լինի։ Առաջին լեվելից պատասխանում ասում են 4, ասում նորմալ է։ Ոնց է, երկուս պետք է լինի, լավ 4-ով լինի։ Ոչմ կամաս, դուից բերում եք, դուից հասկանում եք հարցի ինչի՞ վայ։ 1-ից 4 միլիվարկյանի դեպքում համակարգը լոկալից լավ աշխատում։ Այս բանով։ Ավելի դեպքում եթե 20 ալում արդեն մարդիկ սկսում են զգալ, որ մի քիչ բան կա, էֆեկտ կա բանում։ Ну, ռեալ սենց է, դուց Հայաստանում 1 ու 4-ը նորմալ աշխատում, բաբշե պրոբլեմ չենք ունենում, եթե մարդը ինքը պրոբլեմ չունի։ Բանը Վրաստան 4-5 տարին Հայաստանից կմտնեն, բան դու Եվրոպան պրոբլեմ։ Բան։ Դուք պետք է հասկանաք, որ սա որպես ալտերնատիվա կա հլը տերմինալային վարիանտ, եթե դուք տերմինալ եք տալիս այդ մեքենան, բայց պրոստը տերմինալն է, եթե մենք ռեալ առնում եք, բան դա թանկ է։ Այն ֆինանսների բանը, որով մենք ենք, տերմինալային տեխնոլոգիա պրոստը թանկ է, բան չէ, իրանք լուծում են կարճ։ Այս բանում կան հլը Երևանի մոբայլի պրոբլեմները, մոբայլը պրոբլեմա շուտով, թվերը ժամանակը քիչ արդեն բան չեմ անում, բայց տեսեք թվերը շատ վատն են։ Դույս principi 54G-ն այն լավ LTE-ի բաներով ինքը այդ 50 բանի մա, այդ ինքը նորմալ է։ Ավելի փոքրում արդեն բանը։ Մի անգամ է մոբայլ լուծումները մենք հիմնականում տալիս ենք, եթե տեղ մարդիկ փաստաթուղթ են մցնում բանից, ամենաճուստվիցին սցենարները չեն նորմալ աշխատում։ Եթե նենց բարդ, նենց թափով աշխատողը կարող է սկսի դիսկոմֆորտ զգալ, բայց իլի աշխատում է, նենց շատ բան չի։ Նախորդին ձեզ 10 րոպե ուշ բան տվեցին ինձ։ Սպասում են ձեզ ավարտելուն էլի, որ ճոսի սկսեն։
Լավ, 3 րոպե շուտ ջան։ Լավ, ու վերջին բանը, որը շատ կարևոր է, երևի հարցերին չենք ասնի։ Դա նա է, որ որը գրեթե պարտադիր է անելու համար, դա control-plane-ի եւ data-plane-ի բաժանելն է։ Հարցն ամիջ, երբ որ դուք անցնում եք sense autonomous սիստեմաների, ձեր այդ single sign-on-ը, որը կոչվում է, որ միջավայրը, որ դուք login-ին եք պահում, logger-ն եք պահում, բան, դա պետք է հավաքվի միտեղ։ Եվ սա պարտադիր է պրակտիկորեն անել։ Դոյս եթե դուք բաժանում եք դաժե ավտոնոմ համակարգերի, այս մասի բանը կտորը։ Դուք պարտավոր եք անել ու դա մի քանի իմաստունի բանի, այն բանը տեսեք, հասկացաք, չէ՞, ինչ որ կտոր դուս է գալիս մի հատ մի դատա կենտրոնում եք ապում ու ամպում այս մասը շատ լավն է։ Օրինակ այս մասը ազուրում պահելը դա ինչ որ բան է։ Օրինակ այն authentication մեխանիզմները, օրինակ B2C-ն բանը, այն որ տալիս է ազուրը կամ բանը, նրանք շատ լավն են, այնտեղ տենց բան ստեղ ստանալը պրակտիկ Հայաստանում պրակտիկորեն իրալ չի։ Նենց սերվիսներ կան։ Այն նույն այդ հերթերը բաները, որ այնտեղ իրանք բան են, այս մասում իրանք շատ լավն են։ Եվ դրա եւ դա պետք է մաքսիմալ օգտագործեն, եւ ուզած չուզած, եթե դուք այս ավտոնոմները սարքում եք, ուշ թե շուտ դուք այս իրա ղեկավարման միջավայրը, այն որ պետք է միշտ աշխատի, որի մեջ լիցենզիաներն են, լոգիններն են, բան դուք հանում եք միտեղ ու իրա կարևորը իրա լատենտն է, այդքան կարևոր չի։ Դա դուս է գալիս, գնում անդեղ, ուզած չուզած, ուրիշ վերջում այսպես մի բան է ստացվում։ Լավ ժողովուրդ, մենք չհասցրեցինք բանը։ Հարցերի ժամանակ երևի չի մնաց։ Ես ավարտեցի։